Փաշինյանի կառավարության տարիները ինչպիսին էին։ Փաշինյանի հետ ես գործ չունեմ, այ մարդ։ Ժամանակին մենք քայլ արեցինք, որ ասենք ազատվենք հրեշներից, բայց փաստորեն ընկանք աղվեսի ձեռք, որ ով գլխին տալիս է, խելոք լսում է, էլի։ Ես շատ, իմ կարծիքը դա է։ Ինքը միսուր, այսօրվա դրությամբ Ադրբեջանը ինչ ուզում է անում է, մենք ոչ մի բան չենք կարող անենք։ Դա փաստ է։ Տարածքները ուզեմ, իրա այդ գրաված այդ տարածքները հետ չի տալիս։ Մենք էլ խելոք նստած պիրաշկի ուտելով, կարտոֆիլ ուտելով բան ենք անում, ուզում ենք ընտրություն անցկացնենք։ Այդպես կլի բալա։ Չի իլեմ, էլի այդ ամեն ինչը չի իլեմ։ Չէ՞ որ մենք էլ ուզում ենք մի քիչ լավ ապրենք, չենք կարող։ Դե ասում են խաղաղություն է, կրակոց չկա։ Խաղաղությունը գիտեք որն է, խաղաղությունը դա չի նշանակում, որ տերիտորիաներ հանձնենք։ Մենք սահման չունենք։ Մի սահման ունենք Թուրքիայի հետ, եթե Թուրքիան ինքը իրան զսպում է, պահում է։ Մենք սահման չունենք, ոչ Վրաստանի կողմից, ոչ Ադրբեջանի կողմից։ Սեղմում են Լենինից սկսած, Ստալինով վերջացրած, Բրեժնևով ու Խրուշչովով վերջացրած։ Գորբաչովն էլ ավելի վատացրեց իրավիճակը։ Դեռ ժամանակին Րաֆֆին է ասել այդ ամեն ինչը, որ եթե հայ ազգից մեկը դժվարության մեջ է ընկնում, ավելի հեշտ է դուրս գալիս, քան թե մի քանի հոգով խառնում են իրար։ Րաֆֆին մեծ մարդ է, մեծ փիլիսոփա մարդ է։ Հովհաննես Թումանյանը նույն ձևի։ Շիրվանզադայի հետ այս ամբողջ տարածքը ձիերով դեկտեմբեր ամսին այն ցրտերին հասել են Եսիմուր, որ քուրդերին ու թուրքերին, հայերին հասկացնել, որ քիչ է մնացել, դիմացեք, բայց չի հնար չէ։ Անդրանիկն ինքն է ասել, ասում է, ես գնում եմ մի գյուղ ազատագրում եմ, 5 գյուղ քուրդն ու թուրքը գրավում է։ Ոնց կարելի է։ Մեր այս թուլությունն էլ ունենք մենք, որ ասենք, գիտեք ինչ, մենք մեր ազգին, մեր ներկայացուցիչին չենք վստահում։ Շատ, շատ ձևի։ Եթե մեկ, երկու հոգի վստահում են, անպայման կողքից քանդող կա։ Փաշինյանը ասում է, որ ես ձեզ բոլորիդ սիրում եմ, բայց զուգահեռ հանդիպումների ժամանակ, երբ որ ընդդիմանում են, ափերից դուրս է գալիս։ Այդ գիտեք ինչ, այդ թույլ ներվերից է, թույլ մարդ է ինքը, չի դիմանում, ինքը չի կարողանում իրան զսպի, թույլն է, մարդու թույլությունն է, թե հոգեբանորեն, թե ֆիզիկապես, թե ամեն ձև, այն որ սուտ բան անում 100 կիլոմետր հեծանիվ քշեցի, այդ ինքը չքշեց, այդ իրա կողքին հազարավոր հարյուրավոր թիկնապահներ օգնեցին, ինքը այդքան ճանապարհն անցավ։ Դե թող մին ինքը վեր կենա, գնա Երևան, մի հատ հեծանիվ նստի, իրա տանից գնա իր աշխատատեղը։ Քանի կիլոմետր կարա գնա։ Կջարդեն, կփշրեն, կտրորեն, կանցնեն։ Ինքս այդ ընտրություն, իր աշխատակիցների ընտրությունը սխալ արեց։ Ինչքան թույլ մարդկանց բոլորին նշանակեց, պաշտոններ տվեց, ու նրանք էլ նույն թույլությամբ շարունակեցին մինչև այսօր։ Ոչ մեկը մի լավ բան չարեց։ Չեմ ասում ընդհանրապես լավ բան չեն արել, բայց ասենք այնքան չարեցին, որ ազգի վիճակը բարելավի։ Ուզում է վախացնի։ Ինքը թույլ մարդ է, ուզում է բառերով վախացնի ազգին, որ իրան էլի նորից ընտրեն, որ էլի սենց տապալվենք։ Արդեն Սևանն էլ հանձնենք։ Ես իմ չգիտեմ ինչ, ոնց որ ռուս ազգը Ղրիմը վերցրեց, հիմա էլ Ուկրաինայի կեսն է ուզում վերցնի, ուզում է որ ես իմ չեմ կարող ասեմ, հիմա այդ ինքը իրա վախելով հանդերձ է այդ ամեն ինչը սպառնում, Սերժն էլ մի անգամ իրան հենց զգուշացրեց, հենց մի անի, որ ես քեզ էլի մարտի 1 սարքեմ։ Այսինքն իրանք կուշտ չունեն, իրանք այդ միլիցիա, պարեկներ, բան, այդ ամեն ինչ ունեն, իրանք կարողանում են այսօր նրանց ասեն, էս պետք է անեք, անում են։ Նրանք առանց մտածելու, որ իրանց դեմին իրանց քույրն է, իրանց մայրն է, իրանց եղբայրն է, իրանց չի գալիս է, այդ դուբինկեն ձեռին վախացնելով գնան, կամ առաջ բացում են, որ ինքը գնա մի մսություններ անի, ես շատ գիտեմ, երեխա է գրկեմ, ծերունու կրծքին ինչ-որ բան է ամրացնում, չգիտես ինչ, դա բան չի, ձև չի, դա ձև չի, պետք է ուղեղով աշխատես, ոտով, ձեռով չտես աշխատի։ Հիմի ես համոզված եմ, որ այս բան չունեմ ասելու, ահագին բարելավեց թոշակի, ասենք, ավելացումով, որ այս թոշակառուները արդեն լրիվ անվճար են իրանց բուժումները ընդունեն, բան, այդ սաղ քայլեր էր։ Այն շախմատիստներ կան, բանը, մեր հզոր շախմատիստները աշխարհում, որ Տիգրան Պետրոսյանը մի քայլ էր անում, մի ֆիգուր, մի ժերտվա էր տալիս, ասում են, պետք է շատ մտածես, որ գտնես, թե Տիգրան Պետրոսյանը խե այդ բանն արավ։ Ինքը այս ամեն ինչը թույլ քայլ էր անում։ Թույլ քայլ էր անում։ Էս եթե դու պետք է այս ամեն ինչը պետք է աներ, մի տարի առաջ դե աներ։ Այն որ դեկտեմբերին, հա, դեկտեմբերին 3 միլիոն պատգամավորներին ճիշտ է, հիմի հետո բացատրում են, որ կես միլիոն իրանց աշխատավարձներ, կես միլիոնը այն մի կես միլիոնն էլ ինքը ավել տվեց, որ մնացածն է, այդ 3 միլիոնի, միլիոնը կեսից հետո նորեն մնացածը չգիտես ինչ իրանց պարգևատրումն է։ Դու այդ թոշակառուին, այդ որ ասում ես 10 դրամ պետք է ավելացնել, ասում էր ոնց այդ ամեն ինչը։ Այդ խի բա հիմի ոնց։ Խի հիմի ոնց։ Հենց եկավ 2 ամիս մնաց իրանց ընտրություններին, հիմի ոնց։ Այն ժամանակ, որ իրանք ամբողջ կառավարության այդ անձնակազմը ինքնաթիռներով գնում են, սաղ աշխարհը ֆռում են, ամեն ինչ հնարավոր էր, բայց թոշակառուին այն զամբյուղը բարձրացնելը շատ դժվար էր։